Ես ուզում եմ երկու կարևոր հանգամանք նշել. Այս կառավարությունը, իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որը եկավ իշխանության օլիգարխիայի և կոռուպցիայի դեմ պայքարի կարգախոսով, վերջին օրերին կատարեց պաստորեն իր բոլոր մեղքերից երևի վերջինը, որովհետև ընտրությունները, այսպես կոչված, հայտարարվել են Փաշինյանի և օլիգարխ Ծառուկյանի հանդիպումից անմիջապես հետո. Այսինքն, դա արդյունք է հենց այն խայտառակ դավադրության և պայմանավորվածության, որի բոցավար քննադատներ Փաշինյանը. Նա եկել էր մերժիր օլիգարխիան, մերժիր սերժին, մերժիր կոռուպցիան կարգախոսով, և նա հեռանում է նույն այդ օլիգարխիայի հետ պայմանավորվածության արդյունքում. Սա մեկ. Երկրորդ հանգամանքը, նա մինչև վերջ հենց այս օրերին շարունակում է տանել այդ նույն օլիգարխիկ կոռուպցիոն ստրկամիտ ավանդույթը, որը այստեղ ստեղծել է Կրեմլը և ԿԳԲ-ն, և դրա վերջին խայտառակ օրինակն է այն, որ 1-2 օր առաջ Հայաստանի պատվիրակությունը վետո է դրել ԵՀԿ-ի դիտորդների առաքելությանը Դոնբասում. Ինչ է սա նշանակում? Ուկրաինան գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, Ռուսաստանի հարձակման, նոր հարձակման սպառնալիքի ներքո։ Եվ այդ նպատակով Ուկրաինան դիմել է Եվրոպական խորհրդին, խորհրդարանական վեհանձնաժողովին, խնդրելով դիտորդական առաքելություն ուղարկել, նույն այն առաքելությունը, որը տարիներ շարունակ Մինսկի խմբի ԵՀԿ-ի որոշմամբ աշխատում է Արցախում, հայտնի Անջեյ Կասպրշիկի առաքելությունը. Եվ դուք պատկերացնում եք, Հայաստանի պատվիրակությունը, բնականաբար Մոսկվայի, Պուտինի թելադրանքով վետո է դնում, որպեսզի Ուկրաինան չկարողանա ստանալ այն միակ անկախ դիտորդական առաքելությունը, որը Հայաստանը ունի. Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ Փաշինյանը ոչ միայն դավաճանում է տարական մարդասիրությունը, տարական ժողովրդավարական տրամաբանությունը, նա դավաճանում է մեր ապագան, որովհետև նա հիմա շարունակում է սերմանել ատելությունը Հայաստանի և Ուկրաինայի, Հայաստանի և Վրաստանի միջև, որովհետև դա է ռուսական ծրագիրը, կտրել մեզ աշխարից, կտրել մեր հարևաններից մեզ, Վրաստանից և Ուկրաինայից, պահել մեզ նույն ռուս-թուրքական մահաբեր դավադիր թակարդում։ Ես բերում եմ այս երկու օրինակները ցույց տալու համար, թե ինչի հետ մենք գործ ունենք, ինչ պայմաններում են անցնում այսպես կոչված ընտրությունները. Ստի, բռնության, կեղծիքի և շարունակվող հալածանքների պայմաններում։ Այնուամենայնիվ մենք ընդունում ենք այդ մարտահրավերը, և անգամ այս պայմաններում ազգային ժողովրդավարական բևեռը շարունակելու է մեր պայքարը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։